Ժողովրդս բարեբոլորին, ես Դարկսակ Ապերին եմ, ու ժողովրդս մենք այսօր կիմանանք, թե որտեղ ինձ աշխարհի ամենաուժեղ բրոնյան ամբողջ Minecraft-ում։ Դին ժողովրդս, կարճ ասեմ, որ մենք արդեն տեղը որոշել ենք, թե որտեղ պետք է սարքենք մեր զաչարնի ստոլիկը, հա, մեզ պետք է զաչարնի ստոլիկ ու մեր այս բրոնյան ժողովրդս, որը էլ ավելի ուժեղացնելու ու դզող փչողենք մենք ավելի սարքելու։ Ոտ, եւ ժողովրդս, այդ ամիջի մենք սարքենք, այ այստեղ, այստեղից սա համերը կհանենք ու ավելի գեղեցիկ կգեղեցկացնենք եւ մեր զաչարնի ստոլիկը կսարքենք։ Դրա համար ժողովրդս, մենք արդեն ես, հա, ոնց որ ասումա պատրաստ եմ կստոցից մեր կայֆ դաշնա ever press the pushichka. Okay, ես պատրաստել եմ ժողովրդս, այ այստեղ 37 հատ ուղիղ կնեժնի պոլկայ եմ ես պետք, հա, անիմաստա 16 հատից ավել դուք պրոստ ձեզ պետք չի, բայց գեղեցիկ լինելու համար ժողովրդս մեզ ավելի շատ կնիժնի պոլկաներ են պետք ու մերին գազան դանջից վերած գրքերով, եթե չեք տեսել նախորդ սերիանը օնպայում մտեք նայեք։ Okay, ու հիմա ժողովրդս, քելեք մենք տեպել լինենք մեր գյուղ, հա, այդ գյուղը ժողովրդս այսպես պետք է տեպել լինենք եքստապը բրատանչկի ու մեջ գյուղ։ Ահա, ու ժողովրդս, ես եկա ստեղ, որ օ, ստե բիբլիոթեկա ունենք, ձյաց պետ։ Բիբլիոթեկա, արխի ես բիբլիոթեկա։ Ահա, այս կրակածելիս, ահա, ոբշեմ, բազմանային ժիտիլները, ժիտիլյոկ ունենայինք ժողովրդս, կարճի հետագայում ես եւ մի երկու սերիա հետո պետք է ոնց հասկացա ժիլեզնի ֆերմա սարքեմ ու չերեզը դրա, բայց եւ էտի ստեմ սարքելը, որտեվ ժիտիլներին տեղափոխել մեջ դաշտ 1000 բլոկով շատ դժվար է ձեզ պես։ Okay, լավ, թուրը ժողովրդս, ես եկել եմ այս թուրը վերցնեմ, որը արժի 13 ալմազ ու ես քան որ հզոր եմ ժողովրդս, ես մոռացա տանից բան վերցնեմ, 215-63 ժողովրդս -55, ես ասեմ, որ այս տապաները մենակ օգտագործում եմ ես, որ վիդեոն ավելի կայֆոտ ստացվի, որ հավա այդքան չքայլենք։ Всё, վերցնեմ ժողովրդս 25 հատ մեր իզումրուդիկները ձեզ պես ու գնում ենք ժողովրդս գյուղ, վերցնենք մեջ, ոնց որ ասում եմ, թուրը, հա, դաքս, դավայ բրատ, մերսի քեզ, սպասիբա բրատանչիկ, սյա, գնացինք ժողովրդս, այ հիմա ծածը պեծա, գնացինք, որ սարքենք արդեն տեղը զաչարի, բայց ամ բավ էսա ստացվելու ինձ թվում, այսօր լուրջ զաչար են կլնելու ժողովրդս, որ հաջորդ սերիայում ինձ թվում է այդանք ադ, բայց ամ պուշիչկա, չգիտեմ որիորդ սերիանը մեր մոտ վիդեոյով, բայց ադն օրենք է թվում։ Okay, լավ, obsidian ժողովրդս, մեզ պետք է, մեզ պետք է 2 հատ ալմաս, ցավոք մեր ալմազիկները մենք կորցնում ենք, բայց դե պետքական բանի համար ենք, այո, նրանց օգտագործում։ Վերցնում ենք ժողովրդս, մեջտեղը դնում ենք գիրք բրատանչկի ստեղերանք, ասենց եթե չեմ սխալվում, ու տակ, stop, բրատ, կարոսենց ենք սարքում ու ստեղել ալմա։ Okay, ես ինչպես ժողովրդը չգիտեմ, թե ոնց են սարքում։ Զաչարնի ստոլիկը ես, այո, YouTuber Minecraft-ը так сказать, որը չգիտի, թե ոնց են սա, так стоп, կարո՞ղ ինչ մի բան պետքա, որ ես հատուկ դշուն։ Ա, նյե ոտ։ Ա, լոգիկն է։ Так, всё, ժողովրդը, այ մագնացինք մեջ տուն սարքելու, որը բեսամ կայֆոտ է։ Так, մենք պետք է ոնց հասկացա մենակ էսի ժողովրդս, հələ որ ես կադրից դուրս եկա, գեղեցիկ սարքել էի, եթե առանձին դաշտում ոնցը մոռացել եմ ժողովրդս, ոնց պետք է սարքեմ, որտե պետք է սարքեմ։ Կնակավալնել ենք դնելու, բեսամ ուժեղանալու ենք ժողովրդս այսօր, այսօրվա վիդեոն շատ հավես է լինել։ Так, ճամփեմ, իշնենք ներքև, դնում ենք լայքը ու բաժանշտակերվում ալիքին։ Так, ցավոք մեզ պետ չի էսի, նո հավայի չի երևալու, ասենց ասեմ հավայ մնալու։ Так, կարճ ժողովրդս, պամ, մեզ պետք է ուրեմն ձյաց պես մեջտեղը, ոնց հասկացա, ինքը կլինի ստեղ։ Ահա, հələ ոչ, հա, ըստեղ ժողովրդս պրոստը տակ, հա, շարում ենք, նույնթե հետագայում ինչ-որ հավես մտքեր ունենամ, կանեմ ոտի վրա, ասենց ասած, հա, տակ ժողովրդս, այստեղ իրանք այսենց են կանում, ոտ տակ տը ոտ, ստեղ իրանք ժողովրդս այսենց են կանում, հա, մի քիչ գեղեցկացնենք, ինքը արդեն իսկ, հա, մաքսիմում զա, ես չունեմ, հա, ես ստեղ կարամ, անի, մեզ լազույտա պետք, օքեյ, դե հիմա չունեմ, չեմ կարացույց տամ ցավոք։ Так, ժողովրդս, մենք այսենց են կանում, հա, նու, եթե գիրք չունեք, տուպը, ստեղ կարա չլինի, բայց քանի որ ժողովրդս, ես ցելի տրասնիկի սենց արմիա ունեմ, սենց ասած, ինձ ժողովրդս բաբշե դժվար չէ, ես ամեն ինչը անելը։ What так the вот. Так, այսինքն մնում է, բայց չեմ հիշում խեմ ես այսքան շատ գիրք վերցրել։ Հա, որ անկյունները ժողովրդս այսինքն դնենք, հա, այստեղ անկյունները ժողովրդս այսինքն դնենք ու մեր մոտ ինչ-որ չոտը սենց
4-տեղ ստացվի 1000 լինելու լիքը գրքերով։ Ես երկու հատն է զակայ շորտս ոնց հասկացա, ես Հավայեի բայ, որտեղ մեզ ընդհանրապես պետք չեկավ։ Օկեյ, տաքս մեզ պետք է շորտս Նակավալնիա, թե կարամ քնեմ ես, քնենք առավոտը երևի գա շորտս Նակավալյանը բերում ենք, դնում ենք անպայման ստեղ, որ մեր զաչարնենք, տակ տաչիլելա մեզ պետք, հա, որտեվ կաղո պետք գա մեր բրոնյայի վրայից հանենք զաչարները, ոտ, բայց գիշկ մեկա շատ ապետք, որովհետև գրքով գիտեք, զաչար լինենք, այսպես ասաց, լավ, տակ շորտը ստեղ սենց ենք անում, ստեղ սենց ենք անում, ու սենց ենք ամ, սյո, չպետքական վեշերը վարկյանական ես դատարկեցի, և վերսում ենք ժողորդս լազուրիտոսը, մի քիչ երևի ծար կայլա վերսնել, նու կավա մեր երկու բա, ստոպ, մինը պել լազուրիտը վերսինք բա Նակավալ, նյամ մեն, տաքս, սեի չաս, Նակավալ նյան համա ժողորդս գիտեք, եսի դնում եք ստե, ա, նյա, ստոպ, մեկ վերևը, և ժողորդը ստեղ այսենց սարկում եք, սյո մեր Նակավալնի չկանել ասարկած, տաչիլը հելը որ պետք չի, խատա տաչիլը ասարկելու համար վապշը դժվար բաներ պետք չի մեզի, չեմ իշում ինչ ապետք նայս, ոկե, Նակավալն ժողորդս նա ապերը, ու ժողորդս, մենք հիմա առաջինը, մեջ թուրը, թրանը, թրանը, դզեց, տաք, սուրեմ, օ, նյապխը, չի վոբրատ, մի ապե, ա, վսյո, պրոստա թրիս բաղթը չեր բերը, հա, սենց ասաց, լսպասի էլ ինչ ունենք զաչարանելու, ու կակ բի ոչ մի բան, ա, զաչարարը այն ու լագիշն է ժողորդս, դրա մարը մեզ երևի տաչիլան պետքա, ոկեի, չէ, տաչիլան մեզ պետքա, վերջ ժողորդս մեզ տաչիլան պետքա, դրա մար առաջարկում եմ մետանք տաչիլան վերցնենք, նոր գանք, բեց ոնց ինք տաչիլան կրավտանում, չգիտեմ, արսվեց շատ հեշ ժողորդս, մեզ ընդհամենը պետքա են որ չունենք ժարի տարած քաշ, վերցնենք երկու պալկան է ժողորդս ու դնենք երկու հատ հետց տեղ, ու վեր ժողորդը ստաչիլան ստարկացա, կստացի ամնակայվոտ բաներից մեկ ասեմ ենա, որ զաչարը հանելուց մեզ ոպիտագալի, այսքն մոտավոր կաղոմ ենք 50 քանի ու լևը լնենը, կարոչի ենքան լավ եմ խաղացե, որ լավա չեմ կրվե, սենց ասեմ, հանգիստ կարայի վարի եթե, բայց բաղթս բերեց կամ լավ խաղացի, և ժողորդս երկա ժամանակա չեմ պարտվել, ճիշտ խոսակ, ոկե, դեքս, լավ բրատան չկի, ոնց ասմա դարկսակ հավարի բրատան, դնում ենք մենք երկա, չէ, ստոպ, արիշ երկան, դավայ, չէ, թուրը չեմ ուզում, բանը, զաշիտա երկուսը, նու ձյա, սմատրի, եթե մենք զաշիտա երկուսը հանենք, բավոր իրեք չթողի, ստետես ինք չի աննորմալություն կա, դավայ զաշիտացնարյա, դավայ կոշ շալվարս գոնե հանենք, սալվարը, որ հաստատ ինձ թվումա բանա պետք, տաք 59 լևլ և, ա, մեզի շատ կիշ տվեց, լավ, ոչի ժողովուրդս, ոչին, զաշիտա երկուսա մեզի թողում, տաք սկելեք մենտ հասկանանք, թե ինչն է պրոբլեմը, կաղա գրքերը մոտիկ պտի դնեմ, Այյայայ, ես կրքետ լնել է լավը, պարզովեց երկար և բարդ այդպես ոչ ինչ պրոցեց, ես կես ենց անենք, ինքը կաղա ավելի բարձր լևլ ինձի տա, այո ժողորդս, այո, ճիշտ է ես, ես մոզգ եմ, նայս, սյո ժողորդս 20 լևլ ծախսելով ժողորդ, ու ունենանք, հիմա նույն բանը ես արդեմ վստախ կարամ նագրուտնիքով անեմ և հանեմ զաչարը և դնեմ զաշի շիպի մեկ, այստեմ կիշի անորմալություն արեցի, լավ հասկացա, աստրատա իրեք, ես էնա ինչը որ մեզ պետքա, հիմա ժողորդս արդ չեն գես չգիտեմ, կովետ եմ գրեք ինչ հավես անուներ, կա տենց մի բան կդնեք, սյո, թուրը ժողորդս մեր պատրաստա, եկանք ստեղ բրատա 39 լևլ, ձյած եսօր ստենք, դզեց, տակ ագնի ու պորնես զաշտած սնարյադը, վասկացա, տակ սլավ, մեզ պետք է ժողորդս պրոչնեց երկու էֆեկտիվնեց երկուսը, պրոչնեց երկու, էֆեկտիվնեց երկու, կստանք պրոչնեց իրեք, էֆեկտիվնեց իրեք, ու դավայ մեջ տապոր ժողորդս վերցնենք, ոտ, կիրկան, էֆեկտիվնեց երկուսը, ես ուզում ժողորդս կիրկան լինի ու դաչայով, բայց,
Բայց ես առաջարկում եմ, եթե գիրք վերցնենք ժողովրդս, հա, այսօր զաչարների օր է, դրամարկանք մեզ մի քիչ ավելի кайֆոտ բաներ թույլ տանք, ճիշտ արդեն 28 ունեմ բան, ոյ, ոնցրավ եկավ, լավ, 28 ժողովրդս մնաց օպիտը, բայց գիտենք ժողովրդս մենք օպիտի ֆերմա ունենք, աշխարհը չունի, ահա ապուշ ֆերմա, նո մի քիչ վատ աշխատող, բայց դե էլի it's okay, դաքս գիրքը կարամ չէ զաչարնեմ ձեզ, նո լագիշն է, սիլա 3 լուկի համար կստացի կարան կօգտագործեք, բայց բրատանչիկ մեզ պետք ավելի լավ բան, լավ ժողովրդս առաջարկում, մենք սենց հավայի մի բան անենք, դաքս դավայցե, մինչև մեր ուզածը չբերի, վասպլամինենի է, էլի լուկի զաչ, արես լուկի զաչ, արես էֆեկտիվնի ստեղ պտի սիլա անե, հացա շատ բան կօգտագործեի, բայց լավ, սիլա 3 նիմբեսնակարը պրանզայշե ստրիլա, դավայ, Բրոնզայշը ստրիլա անենք ժողովրդս, ես լիշտո մենք հիմա ինքան ենք անում, մինչև մեզ բերի effectiveness 3, եթե իհարկե կարա լինի տենց, նյույսոմստ, տաք, ստեղ երեքատ ենք ծախսում, դավայ միատ վերարսնենք, այ եսի լուկի զաչարները, ոտ, այ այ սենց եթե անենք, եսի կանքրետնի լուկ ենք միատ դնում, ստե ու պուշկայ է ալնում, վաս պլամինենի է վզրվա ուստոյ չի վես նիբեսնկա, դավոնց հասկացա, ժողովուրդ, ինք չի ուզում ես ոգնաց լնի, հա, Դա Так, սպարզը լավ, թե քելեք ժողովրդս, ինչ անեմ, քելեսի գցեմ, զաշիտ է իրեք, բերեց, տղայա, առաջ ջան, բայց մեզ ժողովրդս արմազները, պետք ոչ ուլուչի ծանենք, զաշիտ է իրեք, պրոշնես ծերկո ակնի ուպորնես, թող սենց մննա ժողովրդս, թող մննա, չգիտեմ, Так, օքեյ, Աստրատա էֆեկտիվ, լավ, առաջարկում ժողովրդս, մենք ռիսկ անենք և մեր կերկայի վրից անենք զաչարը և ուդաչա 1, նուծյած, մեզ ուդաչա մի քիչ ավելի շատ ա պետք, Так, սես մի քիչ չդզեց ես մոմեն, Так, մի ռոպե, արա մի վարկյան, ես կերկա պտի ունենամ, մի հատը կարանք անենք ուդաչայով, մի հատը էֆեկտիվնես տո, այսկան մի հատը էֆեկտիվնես էրկուս, Մի օրես տապորը ունեմ դաժելի։ Հա, կստացի ժողովրդս, դուք ինձ հարցում եք կոմենտում, ինչի՞ թա պետք է սկան մատիգը։ Այս ժիծելներին ափգրեյդ անելուց, հա, ոնց որ գյուղում տարգովեսների հետ кайֆեր կայծերի շնորհքն է։ Սենց ասած։ Լավ, բարձրացանք ժողովրդս վերև։ Դավայ, բրատանջի, կստացի ընդ սիրուն պորտալ եմ սարքելու, որ ոնց ասեմ, Վինեպրիս տավլյայից է ժողովրդս վերջն ալնելու ինքը, նրա նմանը չկա։ Կարան քնենք, դեռ չէ։ Ցավոք։ Так, կերկա ունեմ ժողովրդս եւ ինքը ինձ ասում է, դավայ էֆեկտիվնես 2-ս մի հատ խփենք, արա դա 3 եմ ուզում, էդ այս։ Այ, Так, ինչ անենք։ Կստացի, իսկ եթե ես ինչա, էֆեկտիվնես 2-ը էֆեկտիվնես, էֆեկտիվնես 4 կա, չէ, նու, ինչքան հիշում եմ։ Եթե 2-ը էֆեկտիվնես 4 կպցնենք իրար, բայց դե ուտը չէլ եմ է, ես ուզում, լավ, ես թող մնա ժողորդս էլ ոչ, և մի հատ էլ ստեղ պրոշնես տեսախ, օքեյ, մի հատ գիրկ ժողորդս զակայվ մի հատ գմպսնենք, նո, դավ է զաշիտա 2-ով, հիակս, եսի դնում ենք ստեղ, և էֆեկտիվնես 3, այո, բեր է ժողորդս, բայց մեզ 20 լևլ ա պետք, արդեն լևլի իջա, վսյո, այ մա ձեր սիրած պահնագազանիքներ, այո, ոնց որ ասում ա, Так, եվ հետ մենք ժողովրդս, մենք սպավներ, այո, կստացի ես կարտան վերջում որ թողեմ, ես գիրքը հիշատակ թողեմ, կստացի ձեր կոյատեմների մեջ ժողովրդս, այսնց գրեք, բես ամ պոգնում ա, Так, տպը, control web, եվ ժողովրդս մենք հասանք այնտեղ, որտեղ, որ պետք է հասնենք, Так, գրքերը, ուրեմն նայեք, այստեղ կոնկրետնի լուկինը կարելի է սարքել, այս կատակ չի անում այդ մոմենտը, ստեր ենք ժողովրդս սենց կանկանենք, դե մինչև մեր սպավները աշխատի սենց ասաց, ձյո, ստեղ ինչ է մեր մոտ, էֆեկտիվ 1, զաշիտա 2, աստրատա 2, այ ինքն իրան էսիլ է եղևրեն, բայց ինչ ապուշ զաչարա, չէ, աստրատա 3 և զաշիտա բրոնյայ, շեդևր, դո ձյածի պետյան է ժողովրդս, ես այստեղ հիմա կլրվեմ, այսպես ասաց այստեղ չէ, տեղը այստեղ ասարկած, շիվտ ենք անում, գայս ենք ու մոտավոր այստեղ կանգնում ենք, ու ժողովրդս սպասում ենք զոմբիները հայտնվեն, ձեր համար մի քանի վարկան, իմ համար մի քանի հրոպ է, դե ինչ ուրցս, ես մի քիչ ֆարմ արեցի ու սպասեցի իմ զոմբիները էլի շատանան ու ես պետ Так, կստացի ժողովուրդս, կարամ սենց անեմ, որ դուք ավելի լավ լսեք նրանց և գնաց, դավայ, Աղպես ջան, հուսով եմ ժողովրդս 20-րդ լևելը մենք ապկանենք, բայց ոնց հասկացա դժվար, ես դանդաղ օպիտ տալի չուզելով բան, դավայ,
նու մարդ եղեք, արա, օրլովը ինչքան դժվար, չէ, բայց իսկականից ոնց հասկացեմ, այդ լուրջ ֆերման այն որ պիտի սարքեմ, էս էլ ձեռքի տալի, խաչյա, սենց ասեմ, ժողովրդս, ինձ հենց էս նույն պահին, նենց կպած, էլ օպիտ պետ չի գա, նայեք, ինչ պլաններ ունեմ հետագայում, հա, ոտ, նայեք, մենք պիտի գրքեր լիքը սարքենք, էդի թեմա չի, բայց ժողովուրդսնու կետանք վերջի վարյան տեմ բանըմ լոտ կլնենք, պրոչնեստ, բիբլիոթեկար պտի սարքենք, ոչմ ժողովուրդս ենք համ բանկա անելու ես գոյատև ամեջ, որ դուք պրոչ չեք պատկեսնում, դա կշտո ժողովուրդ լավ, դե ես էլ ինչ ասում ժողովուրդս, սպասեմ մեր զոմբիքներ էլի իշտենք 20 լևելը հավաքեմ ու հայտնվենք անը։ Սիո բրատենչկի, բան արեցի, վերսեցի 20 լևելը, վեշերս, այո, որ կոնկրետնի մենք յուղում պտի մի հատ անը չեմ հիշում ոնց էր, բայց են բանից անի, ալխիմիկից, ոպշում, վայթե պտի սարքենք, ետ սվիշենի կամ անը չեմ հիշում կարոչ է, բայց են որ մեզնից գնիլոյ պլոյց առնեմ, եկաք ասում դուքը, իրպտակ, քիչ, լավ, Okay, ժողովուրդս, վսյո, սյո ձյազի պետյան, կծմենք ես ու էվեկցիվնը սիրորեք, բրատան, սպասիբը, ծլույու, դակ, okay, ժողովուրդս, մենք ես ել պետ չի մեզի, և հիմա մեզ պետք անդամենը վերցնը, ո, էվեկցիվնը սիրիք, ո, մայ գատ, էվեկցիվնը չորս կլնի, էտի կլնի պրոստը պուշկա, ինչ ասիք, ձյած, կստացի, ձևա է, ժողովուրդս, 20 լևել դե թեմա չէ, դի հեջ, դի կանեմ, դի դիչ, ոկեի, բայց մեզ պրոշնեստիկ երկանելը, պետ պրոնզոյոշի ստրիլը, բան, պատվետնը խայցիբը, դա կսովշում իդյալական ամեր մոտ ամեն ինչ, պրոստ ժողովուրդս, իրոքից մեզ մի քիչ պետքա բան, լավ, կելեք սենց ենք, դե այդ լևելը կստանամ ժողովուրդս, ինստում է էֆեկտիվնես 4 կերկենք, սարքենք, ուշկա կլնի ու երևի դաժը բան կտանք իրան մի քիչ էլ, այո, խելացիություն, նոպ, կոպիտ ասաց, որ ուժեղ մնա, իր այդ կապչուն էին, պրոստ ասացի, նիվի սոմես զակայվ շպրտելու գիրկ, դա ուշը, տաքս, օքեի, շպրտելու գիրկ, ժողովուրդս, ես լիշտո, ինձ պետքա պրոստը պրոչնեստ, պարզա, տաք զաշիտա մետք, նու չեի ասիս շպրտելու, բայց էլի շպրտելու, ոչ իմ, զաշտա երկու պրանզայշը ստիլլա, նու հիմա համարը սախ գրքես զորդս է զաչար կտամ, շոլկվը է կասանյա, չեմ ուզում, չի սա պետք ենց է սպահին, ինձ էդ կան է պետ չի հետի, տաք էվեկտիվնես պ Պրոչնեստի այչկու, ոտ, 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 այս կերկանա ժողորդս մեզ պետք, որ դնենք մեր նա գղուծիկի վրա ժողորդս և ստանանք պրոչնեստ երկու սով, բայնք շատ ուշ վարի է թասենց ասաց, էլի կա պրոչնեստ, երկից ու դա չա չտվե, չղովորդս դա չտզեց, ես լիշտամ, օքեի, ձյայց պեծ, լավ, ինչ ունենք ժողովորդս, կելեք սենց, դա կելեք մետ սունդու չոգ դեն, ա, ես սախ սունդուկն է տարատտուն, չէ, լավ, չպետքական գրքեր, հավայ գրքեր, պետ չի, զաշիտ ամեք նիվի սոմը, զաշիտ էրկու ասրատերկու անի մաստություն, պրանսարշը ստրիլա, պետ չի, զաշիտ ամեք, պետ չի, տաքս, բայց տեղ, պրանսարշը ստրիլա, մեկ, ոտ, այս սրանք դարնա էշկուս, վաս պլամինենիը և սիլը իրեք, այս սրանք տակինները պետքական գրքեր են, բավական ինձ ենց ասաց, հա, ձյայդյապետյա, օք էի, բրատանչկի, տաք լավ, կելեք մի ատեք էլ գիրկը ժողորդս մի բան շինենք և ինչի համար, որ մեր կերկեն շուտ չջարդվի ժողորդուս, պրոշնուստ իրեք ինքը բովականի լուրջ մոմենտ է, նու ստեղ իհարկ է, ես բաչինկա, ես չէ է, պրոշնուստ, բաչինկա չէ է մտացում, որ կարամ համ, դաժը կաղա գիտեք, չէ բաչինկա է գելա պրոշտ ունենք զաշիտը իրեք գլխարկ, զաշիտը իրեք պրոչնեստ երկու նագրուդնիք, զաշիտը
իրեք շալվար, պրոշնես ձերկու, ագնյուպորնես մեկ կոշիքն են, զակայվ կոշիք, հա, բայց մենք ես կոշիքին կարանք նիվի սոմս տանք, այդ նիվի սոմս թե որ ընգնենք մեզ ես կիչ ուրոն տանի, ինքը վատ բան չի ժողորդս անկեղծ ասեմ, եթե իհարկե ես չեմ խառնում, նու պտի որ չխառնեմ, ոտ, հեսա հետի կտանք ու ես կասեմ թե որտեղ ենք մենք պորտելինյոն սրկելու, դաքս, նիվի սոմս, եմ ասի է պետքական բան չի, ապեցի ժողորդս, դաքս, սյո, վերցրեցինք ձեց ու հականք, ու իմա ընգնելուս չիստը կիչ ուրոնա տանելու, նու ստեից այս տեից որ ընգնեմ կյանք չի տանի, ատարավ, դե ուրեմը ժողորդս, այս տեղից ընդեղ ընգնելուս կյանք չի տանի, ես սենց էլ չեշ տանի, լավ, այս տեից ընդեղ ընգնելուս կյանք չի տանի, արավ, հա, ժողի, բա իմ աստվարներ իմ ես կան ապգրի տանելու, լավ, հասկաց անիմաստություն, անիմաստություն, օքեյ, տաք, սեսը գամստը ժորսը, սկստաց մենք ժիծելին ապգրեդ անելով վել ենք, ոպիտ շատ հավակում, պշինից անտալով, վերցնելով, ռեսուրսներ կենթայիների բազմասներով, ոպշմ ժորսը, լիկը ձևեր կան, և մենք ամեն ինչ կանենք, ոտ, որ իդյալական մեր մոտ ամեն ինչ ստացվի, կերկա ունենք effectiveness 3, այս կերկան դեր ժողովուրդս մեր մոտ մեն մաստեղ կստոց միատ է տապորինյո ունեմ են, it's okay, է, դի կայվոտա, դակ ստեղ ես ժողովուրդս սնձ բաները կծում ենք ստեղ էրյանք, ես ռանք ստեղ, և ստե ինչ զաշիտը ացնարյադվ, բրանզայուշը ստրիլլա, նու հավայ մոմենտներ, որոնք կծենք ժողովուրդս այ, ես տես ինչա պատվոնի դխանյը, ա, խաչբա, օքեյ, Սյո, ժողորդս, հաջորդ սերիայում մենք սարքենք մեզ պորտալ շատ գեղեցիկ, որը կլինի ժողորդս այստեղ, ինստումը հենց տեղել կսարքենք պորտալը, կադրիս դուրս ես կսարքեն պորտալը ժողորդս, որտև ինքը երկար սարքելու բաներ ուն իրա վրա, սորական պորտալ չիլնել, ժողի գեղեցիկ Ոտ, հետի կսարկեմ և հաջորդ սերիայում ժողորդս մենք կգնանք ադը, դի ինչ կարամա սեմ, խոպա, մերսի ժողորդս դիտման համար, ձեր տեր դեր կսակապերը, ինստմը ձեր դուրը եկավ, ոտ, գրիք ձեր մտքերը կոմենտներում, խորուրդներ տվեք, ոտ, ես կոմենտները կարդում եմ և պատասխանդաշը սրտիկում էլ, ձյո, մերսի ժողորդս, բակներ